Շնորհակալություն, պարոն փոխնախարար, ճիշտ ասած մի քիչ ավելի հանգամանալից ու բովանդակալից զեկույց էինք սպասում, հատկապես առողջապահության նախարարությունից այստեղ եմ. Մենք տարբեր պատգամավորներով, տարբեր համայնքների հետ տարբեր հանդիպումներ ենք ունենում եւ վերջերս մենք հանդիպում ենք ունեցել համայնքապետարանների եւ մարզպետարանների սոցիալական վարչություններում եւ բաժիններում աշխատող մասնագետների հետ։ Անդրադարձել ենք նաեւ ազգային փոքրամասնությունների խնդիրներին Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում եւ տարբեր համայնքներում եւ շատ տխուր, ես կասեի, մտահոգ վիճակագրություն ենք արձանագրել։ Ուրեմն մենք ունենք գյուղական համայնքներ, որտեղ մեծամասնությունը եզդիական ընտանիքներ են ապրում եւ վերջին 4-5 տարիների ընթացքում այդ ընտանիքներից գրեթե որևէ մեկում առողջ բալիկ չի ծնվում, պայմանավորված տարբեր խնդիրներով, այդ թվում նաեւ եզդիական համայնքին բնորոշ սպեցիֆիկ ավանդույթներով կամ կարծրատիպերով, ինչպես կուզեք ընդունեք։ Սա շատ լուրջ խնդիր է ոչ միայն համայնքի համար, այլ նաև կարծում եմ Հայաստանի Հանրապետության համար, եւ այստեղ շատ մեծ է հատկապես աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության, ինչպես նաև ձեր նախարարության դերը։ Եվ իմ մեր նախորդ գործընկերը, երբ որ խոսում էր սոցիալական հոլովակների եւ բրոշյուրների մասին, ես կարծում եմ դրանք նույնիսկ ուշացած են եւ ժամանակի հրամայական են, որտեղ մենք արդեն ունենք խնդիր, երբ համայնքում չեն ծնվում առողջ բալիկներ կամ գրեթե չեն ծնվում առողջ բալիկներ։ Ինչ է մտածում նախարարությունը այս ուղղությամբ։ Շնորհակալություն։ Ասեմ, անկախ հղիության տարիքից, երբ որ կինը հղանում է, պետությունը ամեն գործիք դրել է, որպեսզի այդ հղիությունը հսկողության տակ վերցրվի, եւ անկախ կլինի 16 տարեկան, 17 թե 30 տարեկան, նույն միջոցառումների ցանկն է, նույն հաստատված հետազոտություններն են։ Ինչ վերաբերում է բրոշյուրներին, այո, ես ասացի, որ կդիտարկվի այդ հարցը, եթե այսքան ուրիշ բան չունեմ ես ավելացնելու այս հարցով։ Եթե չպատասխանեցի ինչ-որ մի հարցին, խնդրում կրկնեք։ Շնորհակալություն, պարոն Բաքոյան, ես կարծում եմ նաև, որ հենց ձեր դերն է այս հարցում բավականին մեծ, որովհետև դուք նաև պատվիրակված եք համայնքի խնդիրները լուծելու համար։ Ես խնդրում եմ նաև ձեր ուշադրության կենտրոնում պահեք այս հարցը, որովհետև եթե նույնիսկ եզդիական համայնքը վաղ ամուսնությունների շնորհիվ, որի արդյունքում առաջանում են իմ կողմից նշված խնդիրները, կարճաժամկետ կամ այդ պահի դրությամբ խնդիր է լուծում, ապա երկարաժամկետում հենց եզդիական համայնքն է շատ լուրջ խնդիրների առջև կանգնած։ Ես կարծում եմ, այստեղ այդքան օրենսդրական լուծումները կարևոր չեն, ինչքան ձեր իսկ ներկայությունը եւ գուցե ցավոտ հարցերի քննարկումը կամ լուծումը, որոնց մասին մենք խոսում ենք միայն սենյակներում։ Ես կարծում եմ, ժամանակն է, որ նաեւ պետքա բարձրաձայնել այս մասին։ Շնորհակալություն, Տիկին Ստեփանին, ես կարծում եմ այս մասով եւ եզդիական համայնքի ներկայացուցիչների հետ եւ իրավասոն մարմինների ներկայացուցիչների հետ, այդ թվում նաեւ առողջապահության նախարարության հետ գուցե կազմակերպենք աշխատանքային քննարկում եւ փորձենք հասկանալ ինչ հնարավոր մեխանիզմներ կան։ Շնորհակալ եմ, շատ հարցեր։ Համեցեք։ Շատ կարճ է հարցս, կարծոք առանձնացված վիճակագրություն ըստ մարզերի, թե ինչպիսին է իրավիճակը վաղ ծննդաբերության եւ մանկացնության տեսանկյունից։ Շնորհակալություն, տեսեք, ըստ մարզերի այս պայմանությամբ չունենք, բայց վիճակական ծառայության ունենք համապատական միջև 19 տարեկան 2011-ին եղել է 3372 ծննդաբերություն, որը գնալով իջել է, եւ 2020-ին արդեն 967 է վաղ ծննդաբերություններ իջնում է։ Համեցեք։ Շնորհակալություն, Կայանե Խաչատրյան, Հարակազոտնի մարզ, քաղաք Տալին, Թալինի կանանց ռեսուրս կենտրոն զարգացման հիմնադրամի տնօրեն։ Մեր տարածաշրջանում շատ ունենք եզդիական համայնքներ, ես տարբեր ծրագրերով բոլոր համայնքներում շրջում եմ, ամերիկացի բժիշկների հետ իրականացրել ենք առաջին բուժօգնության դասընթացներ կանանց համար, բայց կանայք գալիս էին տարբեր խնդիրներով, երբ որ պարզում են, որ ամերիկացի բժիշկ է,
Ես ուզում եի ճիշտ ասած այսպեսի մի առաջարկ անել, որ իմ կարծիքով ավելի լավ կլինի բուժ քույրերը որոշակի քննարկումներ դասընթացներ իրականացնեն, որովհետև այդ կանեք վստահում են բուժ քրոջը, որովհետև իրենց համանքի բնակիչը, իրենք ամաչելով են հարցերը տալիս, ես թարգմանում էի բժիշկների համար, մասնագիտությամբ անգլերեն թարգմանչու եմ, բայց բուժ քրոջ միջոցով հետագայում տարբեր հարցեր էին հղում ինձ, ես փոխանցում էի բժիշկներին։ Ինչ է կարծում, հնարավոր չէ, որ վստահության շրջանակը կա այդ համայնքներում բուժքույր, համայնքի բնակիչ, իրականացնել նման դասընթացներ, ծրագրեր, բուկլետներ, հատկապես մայրերի հետ, ովքեր իրենց դստրերին պատրաստում են ամուսնանալ, ամուսնացնել, որպեսզի հասկանան, թե ինչ խնդիրների առաջ կարող են կանգնել իրենց դստրերը վաղ ամուսնության արդյունքում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տեսեք, ձեր բարձրացած հարցը առաջի անգամ ենք այս խնդիրի մասնում ասում, որովհետև մենք նման խնդիր չենք լսել, որովհետև մեր բոլոր մարզերում են և պանում են, մեր ԲՄԿ-ների բժիշկները, ԱԱՊ-ի բժիշկները միշտ շատ հանգիստ համագործակցել են և բաց են եղել այս հարցի շուրջ։ Ձեր ճիշտ ասած առաջի անգամ լսեցինք, որ իրանք համաչում են, դիմեն, մենք այդ հարցն կհասկանանք, ոնց է ինչ։ Շնորհակալություն, պարոն Գասպարյան, խնդրեմ զբաղեցրեք ձեր տեղը, հիմա միջում ձեզ կխնդրեմ ժամը 3-ին վերադառնալ դահլիճ, շարունակենք մեր լսումները։ Ձեզ առաջարկում եմ այս կողմով դուրս գալ, մի փոքր միասին ընդմիջում անենք և վերադառնանք դահլիճ։